Արմեն Ղազարյանի օրենքով գող բզոյի կնոջ լուսանկարները հանրային դարձան դստեր ճող հարսանիքից հետո։ Նրա գեղեցկությունը եւ երիտասարդ տեսքը միանգամից դարձավ քննարկման առիթ համացանցում։ Այդ ամենից հետո շատերը սկսեցին հետևել նրան Instagram-ում։ Նշենք, որ Քրիստինան չափազանց լավ հարաբերություններ ունի գործարար Սամվել Ալեքսանյանի ընտանիքի հետ, հատկապես կնոջ շողերի հետ։ Ինչպես նաև հայկական շոուբիզնեսի մի շարք արտիստների հետ, ովքեր հաճախ հայտնվում են նրա սթորիներում և մասնակցում տարբեր առիթների։ Մի քանի տարի առաջ համացանցում բում առաջարկեց նաև բզոյի դստեր Ձյաննայի հարսանիքը, որի ներկային ինչպես դրսի ժամանակացույցը, այնպես էլ Հայաստանում ապրող հեղինակությունները։ Հետաքրքիր է, որ Ձյաննան չի թաքցնում և փակ չի պահում Instagram-յան էջը, պարբերաբար կիսվելով, թե որտեղ է հանգստանում և ինչպես է ապրում։ Ավելացնենք, որ Ձյաննան շուտով մայր է դառնալու և արդեն ցույց է տալիս գլորիկ փորիկը։ Ջերմակ է շորդ, դու բախտավոր ես, այսօր քո օրն է անգին, փես ու կողքին։ Գեղեցկացել ես այսօր տասնապատիկ, աշխարհում չկա քեզպես սիրուն հարսիկ, այևոր է քո աչք սանիկ ու երջավոր է հասի շորդ են շեմիկա բարով պամ բայց առաստի որ հակը հրխի բարո Քեսա եւ դու մինչեւ հիմա տերես լինելու քո կնոջը այո սրբազան տերը լինելու եւս մեկ անգամ բարձր ձայնով քեսա ասա եւ դու մինչեւ հիմա տերես լինելու քո հարսնացուին այո սրբազան տերը լինելու դու ստրիմ հարս
Եվ դու մինչև հիմա հնազանդես լինելու փեսային։ Այո, սրբազան հնազանդես։ Դուստր իմ հարց, ես մեկ անգամ ասա, դու մինչև հիմա հնազանդես լինելու։ Ես մեկ անգամ հարց, դուստր իմ հարց, մինչև հիմա դու հնազանդես լինելու ամուսնուդ։ Ցանկալի սուրբսակին հասնելու առաջնորդի իրենց, որ առաքինի կենցաղով եւ բարի գործերով երջանի կյանքի հասնել եւ Սուրբ աչի զորությամբ ամրացնելով, որպեսզի անբիծ եւ արագ վարքով ապրեն այս աշխարհում մինչեւ գործերության հասնել եւ առաքինիներ եւ Համոզված եմ նաև շատ համեր տորձ ծրենցյան տարիդարձի կապակյությամբ հայրենիքին։